Աղացած բաստուրման արդեն չորացրել ենք լավ։ Ահա, միսը լավ չորացել է։ Իրա տեսքը ընդհանուր շատ լավ ստացել ենք, լավ պնդացել է միսը։ Հիմա բռնում ենք աղացած բաստուրմայի չամանը։ Մենք այստեղ ունենք 150 գրամ չաման, 50 գրամ ունենք աջիկա, 50 գրամ սխտոր, 20 գրամ ունենք կծու բիբար։ Կես լիտր ջուր լցրել ենք ամանի մեջ, 1 լիտր ջուր էլ կավելացնենք, լցնում ենք ջուրը։ Համեմունքները լցնում ենք ամանի մեջ։ Համեմունքները խառնում ենք իրար, ոնց որ սովորացրել եմ, շատ լավ է։ Հիմա կլցնենք ջրի մեջ։ Կես ժամ կթողնենք կլուծվի ջրի հետ, հետո կխառնենք։ Չամանը արդեն լուծվել է ջրի հետ, հələ հիմա արդեն խառնելու իսկական ժամանակն է, հələ ոնց է բացվում արդեն շատ լավ։ Ոչ մի հատ գունդ չկա, ամենակարևոր պահն է։ Աղացած բաստուրման հիմա տեղադրում ենք չամանի մեջ։ 5 օր կպահենք չամանի մեջ, 5 օրից կհանենք, կթաթախենք։